Բարև ձեզ, ԱՄԵԿ Plus-ի տաղավարում այսօր մենք հյուրընկալել ենք հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանին։ Պարոն Մանոյանի հետ այսօրվա մեր զրույցի թեման արտաքին եւ ներքին քաղաքական խնդիրներն են։ Բարև ձեզ, պարոն Մանոյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Մեր զրույցը նախ սկսենք Արցախի հարցից։ Գիտեք, որ անցած շաբաթ Բրատիսլավայում հանդիպեցին Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները։ Այդ հանդիպումը միանշանակ չընկալվեց Հայաստանի քաղաքական դաշտում, կարծիքները այնքան սուր էին, ընդհուպ մինչև պետք է հանդիպումը չկայանա, դա դադարեցվի անմիջապես, քանի որ անմիջապես հանդիպումից առաջ Ադրբեջանը շրջանառության մեջ էր դրել մի փաստաթուղթ, որը վերաբերում էր Ղարաբաղյան հակամարտության լուծման իր պատկերացումներին, ձեր տպավորությունները։ Մենք այդ ժամանակ էլ ասել էինք, որ ճիշտ չի չգնալ, որովհետև տարածել են, որովհետև նույն հանգստությամբ իրենք էլ կարող էին ասել, որ բացեր վարչապետը օգոստոսի 5-6-ին ասել է Արցախ Հայաստանը ու վերջ, մենք ինչի գնանք բանակցությունների, բայց այս դեպքում իրենք այսպես ասած ավելի շատ ստանալիք ունեն, քան թե մենք կարծում ենք։ Չէ, ճիշտ չէ լինի պարզապես, որովհետև այդ տարածել են բանակցությունների չգնալ, բայց ուղղակի գոնեք տեղի ունեցածի մասին խոսելով, կարծում եմ, որ շատ արդյունավետ չի եղել, նախ ինչքան հասկացա հաղորդումներից, այսինքն եւ մեր արտգործնախարարության հաղորդումը այդ մասին եւ համանախագահողների հաղորդակցությունը այդ մասին, եւ հաշվի առնելով օրինակ Լավրովի ակնկալիքը, որ 5 գողում գտե երագում, եղավ երագում։ Հայտարարություն, այո, արտգործնախարարներ չի միացել։ Եվ ես որտեվ չեմ կարողացել գտնել Մամեդյարովի ելույթը, բանի Եհագի արտգործնախարարների ժողովում, որտեվ ստեղից չեն կարող իրենց արտգործնախարարության գայքը մտնել, իրենց կառավարական գայքերը փակեն հայաստանյան IP-ների առջև, ես էլ չեմ ուզեցել անպայման հետևի դռնից մտնել, բայց ինչ որ լուրերից կա, ինքն էլ ասել է, Մամեդյարովն էլ ասել է, որ լարված հանդիպում էր եւ արդեն համանախագահների հաղորդակցության մեջ էլ, որ խոսվել է ընդամենը, որ երկրորդ տարվա սկզբին էլի հանդիպելու են։ Կարծես թե նախ հարցի էության մասին չի խոսվել, ես չեմ բացառում, որ Մամեդյարովը իրենց տարածած թուղթի բովանդակությամբ ինչ-որ էլի բաներ ասել է այդտեղ, մեր արտգործնախարարը վերջը իր ունեցած ելույթով ասված գետերը կարծում եմ ընդեղ հնչեցրած գտնի, բայց համանախագահները շարունակում են ասել 2009 թվականին հրապարակված վերջին Աթենկյան հայտարարության, հավատարիմ պետք է լինի, դա հիմնված է Մադրիդյան սկզբունքների վրա, վերջը ասում են, որ կան ընդհանրացում էլ եղել են որոշ շեշտադրումների փոփոխություններ 2009-2011 կամ 2012, բայց ամեն դեպքում շատ հայտնի է, որ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը տարբեր բաներ են ասել հայրությունած ջան տարբեր, եւ համանախագահողներն էլ ոչ սրա կողմ են, ոչ նրա կողմ են։ Իսկ այն, որ եռանախագահողների հայտարարության մեջ նշված էր 2009 թվականի Աթենկյան այդ հայտարարությունը, որը հիմնականում հղում էր անում Մադրիդյան սկզբունքներին, դուք դա ինչպես է գնահատում։ Մենք Մադրիդյան սկզբունքները գոչվածին դեմ ենք եղել միշտ, որովհետև ասել ենք, կարծես դա եթե 88 թվականին առաջարկված լիներ, հայկական կողմը, կողմերը, այսինքն Երևանից Ստեփանագերդ կամ Հակարակը, բոլորն էլ համաձայն կլինեին, բայց շատ բաներ են եղել դրանից հետո, այսինքն 88-ից հետո Ադրբեջանը սանձազերծել է պատերազմ, ինչ որ այսօր գա իրական գետնի վրա, դա իր սանձազերծած պատերազմի արդյունքն է, որի համար ինքը պետք է որ պատասխանատու լինի, եւ դրա համար էլ օրինակ Մամեդյարովը իր այդ ելույթում կոնե ինչ-որ լրատվության մեջ կա, ասում է, որ պետք է հետևանքները վերացվեն, չի կարելի հետևանքները վերացվեն, եթե հարցի էությունը չի լուծվել, եւ նույն անիմաստ բանն է ինքը ասել։ Սերգեյ Լավրովը հանդիպումից առաջ Բաքվում
Մամեդյարովի հետ հանդիպումից հետո հայտարարել էր, որ հույսունի հնգակողմ հայտարարություն, դուք էլ նշեցիք, ինչի վրա էր հիմնված Լավրովի այդ հույսը և ինչու դա ամեն դեպքում տեղի չունեցավ, մի գուցե այդ փաստաթուղթը, որ շրջանառության մեջ դրվեց մինչև հանդիպումը, դա նկատի ուներ, թե լրիվ ավելի լուրջ խնդիրներ էին ծագել։ Պարզապես այն, ինչ լույս տեսավ իրենց անունով, այսինքն երեքի անունով, համանախագահողների անունով, արդեն իրենք այնտեղ չեն ասում, որ կողմերը ընդունում են այդ 2007-ի կամ 2009-ի փաստաթուղթը որպես հիմք, եթե լիներ Հայաստանի և Ադրբեջանի գործնախարարների անունը ևս այդ հաղորդակցության տակ, պիտի նշանակեր, որ երկու կողմերը համաձայն են այնտեղ ասվածին, բայց ես կարծում եմ այդ համատեղ հայտարարության մեջ ուրիշ կետեր էլ կային, որ Ադրբեջանը շատ հավանաբար դա էլ պատճառ եղել, որ մերժեն, օրինակ 2016-ի պայմանավորվածությունների մասին է խոսում, շփման գծում կամ սահմանում վերահսկողության հնարավորությունները մեծացնել, ՀՀԿ-ի գործող նախագահի ներգրավչի Գրասենյակի հնարավորությունների ընդլայնում, որտեղ որպես իրենք էլ ավելի ուղղակի և հետևողական լինեն հետևելով զինատատարի պահպանման և այն, կարծում եմ դրան էլ դեմ կլիներ։ Իսկ հայկական կողմը ինչին էր դա, ըստ ձեզ։ Ես չեմ կարծում, որ հայկական կողմը անպայման դեմ էր, բայց եթե Ադրբեջան չի ստորագրելու, իրենք Լավրովի տարբերակը չկար 3-4 կամ 5 պարզ է, որտեղ իրենք չուզեն, որ մեկի հետ լինեն, մյուսի հետ չլինեն, դրա համար էլ տարբերակ չկար, բայց ես կարծում եմ, որ հաշվի առնելով նաև մեր արտգործնախարարի ելույթը, թեև այդտեղ մեկ երկու խնդիր կա ստիս, Հայաստանը ավելի հակված կլիներ ստորագրելու, եթե Ադրբեջան համաձայն լիներ, այսինքն ես կարծում եմ, մեր ժումը ավելի շատ Ադրբեջանից է գալիս, բայց Հայաստանն էլ դժգոհ չէր, որ չստորագրեց, որտեվ եղավ ժամանակ, հատկապես սկիզբը, երբ Նիկոլ Փաշինյանը վարչապետ դարձավ, որ հայտարարեց, որ Մադրիանի սկզբունքները ընդունելի չեն, վերջը դրա մասին շատ բան չլսեցինք և չի բացառվում, որ նաև հայկական կողմին էլ դժգոհ չէր, որ դժգոհ չէր, որ իր անունը չլինի Մադրիանի սկզբունքներին հղում անող ինչ-որ փաստաթղթի տակ։ Պարոն Մանոյան, նորից Արցախյան թեմայով, բայց արդեն ներ քաղաքական խնդիրների վերաբերյալ, մարտին, ինչպես գիտեք, տեղի ունենալու Արցախում թե նախագահի, թե ազգային ժողովի ընտրություններ, դաշնակցությունը հստակեցրել է, մասնակցելու է ընտրություններին, նախագահական ընտրությունների մասին է խոսքը, առաջադրելու է, թե կնացու, ինչ որոշման դուք հանգեցիք, թե դեռ չունեք որոշում։ Թե որոշումը այդ կայացնելու է Արցախի կառույցը, Արցախի կառույցի արտահերթ շրջանային ժողովին, մենք ասում, այսինքն այդ կառույցի ամենաբարձր ժողովը մարմնից էլ բարձր, այսպես ասած, գումարվելու է այս ամսի 15-ին, և այդ ժողովն է որոշելու այդ բոլոր հարցերը։ Եթե չեմ սխալվում, հուլիսին էր, որ գումարվեց մեկ այլ ժողով, ընդհանրապես քննարկելու այս հարցը նաև, և այնտեղ առաջադրանք այն էր, որ մշակվի կուսակցության կողմից համաձայնեցված օրակարգ, այսպես ասած, և փորձենք քաղաքական կուսակցությունների հետ այդ միասնական օրակարգը ձևավորեն, կամ ավելի շուտ օրակարգը ձևավորեն, փորձեն միասնականություն առաջացնել այդ միասնական օրակարգի շուրջ, և եթե ստացվի, վերջը փորձեն միասնական քաղաքական ուժերով, միասնական տեխնոլոգիայով հանդես գալ։ Կենտրոնական կոմիտեն բազմաթիվ հանդիպումներ ունեցել է տարբեր քաղաքական ուժերի հետ այս ընթացքում, այդ բոլորը կարծում եմ ժողովին կամ ինչ-որ ժողով կհրապարակվի արդեն ժողովի նախորդին, որ ճիշտ ինչ եզրակացությանն են եկել, այսինքն գա համաձայնություն, համախոհություն որոշ քաղաքական ուժերի միջև օրակարգի շուրջ, իսկ եթե կա հնարավորություն ներկայանալու միասնական տեխնատիվ կամ առանձին տեխնատիվ, որ կմասնակցի կուսակցությունը նաև նախագահական ընտրություններին, անգախ որ ինչպես կլինի տեխնատիվ, ես կարծում եմ, այո, անպայման կմասնակցի, որովհետև ձևը այնպես է Արցախի այս նոր սահմանադրությամբ կամ բարեփոխված սահմանադրությամբ, որ երկու ընտրությունները համատեղ են լինելու, դրա համար էլ կարծում եմ չմասնակցելը
տարբերակ չի, մեկին չմասնակ, մեկին մասնակցել, մեկին չմասնակցել, բայց եզրակացություն ամեն դեպքում վերջնական որոշումը Տեկնանձու եւ այլն այդ ամսի 15-ի ժողովին կճշտվի։ Ըստ երևույթին դուք ձեր որոշումը կկայացնեք Արցախում նաեւ այն մտայնությունից ելնելով, թե Արցախում դաշնակցությունը ինչ հնարավորություններ կամ ինչ դիրքեր ունի, եւ թե Հայաստանում եւ թե Արցախում ընդունենք, որ երբեք առաջինը չի եղել դաշնակցությունը, ըստ երևույթին այնտեղ նույնպես եւ եղել է։ Արցախում եղել է Արթուր Մկրտչյանի դեպքում, մենք ճիշտ է մեծամասն, այո, բայց Արցախում է եւ եղել է, այո, ճիշտ է, մենք հնարավոր է դա կրկնվի, ունեք նման տեխնացում, ես ավելի չէինք, չէ, այդ ժամանակ ազգային ժողովի կողմից էր ընդրված, այո, ազգային ժողովի նախակահներ, որ նաեւ միաժամանակ պետության ղեկավարներ, այո, այդ ժամանակ էլ մենք ազգային ժողովում կեսից ավել չէինք, բայց համեմատական ամենամեծ խումբն էինք, այսինքն համեմատական մեծամասնություն էինք, այո, բայց եղել է Արցախում, դրա համար էլ Արցախում միշտ էլ մեր ժողովրդականությունը ավելի բարձր է եղել, քան երբևիցե եղել է Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա այս համագարկը լրիվ նաև կարելի ասել նոր համագարկ է, որովհետև այնտեղ էլ համամասնական են անելու, բայց նաև նախագահային դրություն է միաժամանակ եւ այլն, տեսնենք ինչ կլինի, մա այդ ձևով կարողա լինի, ոչքի դեմ դո ամսի 15-ի ժողովը որոշի եւ վերջը գնանք, այսինքն, բայց դա ժողովը որոշի ոչ թե Հայաստանում մեր ունեցած կամ չունեցած ռեյտինգի վրա հիմնված, այլ Արցախում իրական հնարավորություն։ Բնականաբար, բայց կարծեք թե նաեւ կարծիքներ կան, որ Արցախում ուժերը հիմնականում բաժանված են երկու մասի այն առումով, որ որոշները հին Արցախի, նաև Հայաստանի Արցախի գործող, բայց Հայաստանի նախկին իշխանությունների կողմնակիցներն են, որոշ թեկնածուներ կամ ուժերն էլ համամիտ են Հայաստանի գործող իշխանությունների հետ, եւ կարծեք թե այդ հանգամանքը այնուամենայնիվ ուժեղ դեր ունի այս ընտրությունների նաև դաշնակցության այս հարցում։ Շատ վստահ չեմ, որ այդքան հստակ է Արցախում այդ դարապաշանումը, եթե գուզեք, որովհետև Հայաստանի վարչապետի եւ Արցախի նախագահի հետ հանդիպումը, որ գայացել է հավանական տեխնատուների կամ տեխնատու ներգայացնող ուժերի, դաշնակցությունը ներառված է, թե եւ կա մեկ այլ, Դավիթ Իշխանյանը, այո, Դավիթ Իշխանյանը ներգա է եղել որպես դաշնակցության ներգայացուցիչ, բայց մեկ այլ տեխնատու չի հրավիրվել, օրինակ Բալասանյանը, եւ հիմա Բալասանյանին մեղադրել, որ նախկինների հետ էր, մեղադրել չէ, դա մեղադրանք չէ, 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 բայց Արայիկին, օրինակ Արայիկ Հարությունյանին ասել, որ չէ, նախկինների հետ չէր, ճիշտ չի լինի, Արայիկ Հարությունյանը հիմա ավելի շատ գործող իշխանությունների մասին է խոսում, ավելի շատ ինչո՞ւ նախկինի հետ չի եղել, ուրեմն բաժանում է այնպես, չի որ նախկինի հետ եղել են, Հայաստանի նախկինների հետ եղել են, այդպես է բաժանվում, այլ կարող է նախկինների հետ եղած լինի, եւ հիմա էլ սրանց հետ լավ է, այսինքն հիմա գվա իշխանությունների հետ լավ է, ուրեմն այդքան բարձ չէ բաժանումը, Մասիս Մայլյանը Հայաստանի նախկին իշխանությունների հետ կարելի ասել համարյա կորչ չի ունեցել, եղել է արտգործ նախարար Արցախում, բայց դա չի նշանակում, որ ինքը Հայաստանի ոչ մեկ ձևով Հայաստանի հետ այլաբես կապ չի ունեցել, բայց դուք էլ նշեցիք, կարծես գործող իշխանությունների նախընտրելին Արայիկն է, ոչ թե Մասիս Մայլյանը, դրա համար այդքան բարձ չէ, հա հա լինում են, բայց ես էլ ասում եմ, որ այդքան գդրուկ չէ, կարելի չէ հստակացնել, որ ով որ նախկինի հետ կապ ունեցել է արդեն մեկ կողմ է եւ այսօրվա Հայաստանի իշխանությունների աջակցություն չի վայրում, ոչ Արայիկը եւ նախկին Հայաստանի նախկին իշխանությունների հովանավորությունը վայելել է, այլապես չէ լինի վարչապետ այդքան ժամանակ Արցախում, ինքը դենց հիմա կարող է սուտ ներգայնա, բայց էր պաստորեն, իսկ հիմա թվում է, որ կարծես Նիկոլ Փաշինյանի նախընտրելին Արայիկ Հարությունյանն է Արցախը, դուք այդպես եք կարծում, չէ, թվում է, դուք էլ ասեցիք մինչ հիմա, իսկ ձեր կարծիքով Հայաստանում ինքը դեև վարչապետը հայտարարեց, որ ընդունելու է բոլոր քաղաքական ուժերին, գնաց բոլորին միասին դեսնեց կամ համարյա բոլորին միասին դեսնեց, որտեղ եթե Բալասանյանը չկար, նաև չկար մեկ այլ
Հավանական քաղաքական ուժի, հավանական քաղաքական ուժը որն է, արդեն քաղաքական ուժ են պիտի ցույց տան առաջին անգամ, այսինքն Բաբայանի աջակիցների կողմնակիցներն էլ չկային այդ հանդիպմանը։ Որտեղ Բաբայանի հարցը դեռևս կարծեք թե ինքն նախագահի տեխնազին, հա, ինքն նախագահի տեխնազին չի կարող լինել, բայց ի՞նչ նշանակում որ իրեն աջակցող քաղաքական ուժը ազգային ժողովի ինչ մասնակցել։ Չի կարող մասնակցել։ Այսինքն Հայաստանում փաստային է, որ Հայաստանի վարչապետը տեսնվել է միայն Արայիկ Արփինյանի հետ Հայաստանում և իր գուսակիցների հետ, հին և նոր գուսակիցների հետ։ Գնանք Ամերիկայի Միացյալ Նահանգների, գիտեք, որ երրորդ անգամ է, այո, երրորդ անգամ է ցեղասպանության ճանաչման բանաձևի վրա Սենատում վետո է կիրառվում, եւ այս անգամ վետոն կիրառեց սենատոր Քևին Քրամերը, ով հայտնի է իր սերտ հարաբերություններով Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Ինչու է ամեն դեպքում ներկայացնեի պալատում հաջողություն ունեցած այդ բանաձևը սենատում արդեն Չէ, սենատում ցաղողության չի մատնվել, չէ, ցաղողման չի մատնվել։ Երբ անգամ վետո է դրվել։ Չէ, մի րոպե։ Վետո է դրված ոչ թե բանաձևի դեմ, բանաձևը արդահերտ օրակարգ մտցնելու դեմ։ Ուրեմն ես այ մարդը այդ նույն սենատորը նախ ներկայացնեն պալատի անդամ եղել անցյալում, ներկայացնեն պալատի անդամ եղած ժամանակ ինքը հովանավոր եղել է նման բանաձևի։ Ինքը այս ելույթում էլ որ դեմ էր նաև հայտարարել որ ես ըստ էության դեմ չեմ այս բանաձևին, բարձրապես հիմա ժամանակը չի, որովհետև Լոնդոնում մեր նախագահը եւ Թուրքիայի նախագահը նոր հանդիպեցին։ Ես կարծում եմ Սպիտակ տունը հասկանում է, գիտակցում է, որ այն բահին, որ օրակարգ մտնի Սենատի, այսինքն ինքը մինչ հիմա եղած 3 արգելքները դրա համար են, այդ 3 դիմումներն էլ դրա համար են, այսինքն Սենատում կա կարգ, որ մեկ սենատոր կարող է առաջարկել բոլորին, որ միացայնությամբ եկեք օրակարգում փոփոխություն մտցնենք եւ այս ինչ հարցը կվերարգենք։ Դրան բացակայեն կարող է նաեւ, որտեղ միացանության գարիկ կա, մեկ հոգի ասի, ոչ ես դեմ եմ, ինչու մտնի։ Ուրեմն, այդ է որ հիմա փորձ է արվում մեկ կողմ կողմնակիցները փորձում են անընդհատ ներկայացնել, տեսնենք քանի հոգի դեմ պիտի լինի, քանի անգամ, որտեղ բարձ է, այսօր յուրաքանչյուր դեմի օրը մի հատ էլ դեմ չի լինելու։ Մինչ հիմա այս 3-ը արդեն պաստորին այդ մասին ասել են ուղագի կամ անուղագի եւ տեսնենք մինչեւ երբ կարելի է այս ձգձգել, որովհետեւ Սպիտակ տունը հասկանում է եւ դուք լավ նշեցիք, որ նախագահի մոտիկ է, որովհետեւ սա ամբողջ Սպիտակ տան կարգացությամբ է այս մարվում։ Սպիտակ տունը հասկանում է, որ այն բանին, որ մտնի, որ թեկրվելու է մեծամասնին։ Իսկ միգուցե այնպես մի ժամանակահատված ընտրվի, երբ որ ասենք 2 ամսվա ենթադրենք կտրվածքով Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահն ու Թուրքիայի նախագահը չեն հանդիպելու եւ նման խնդիր չի առաջանալու եւ կարող ենք նման պարզ կամ միամիտ տեսակետ ունենալ, հույս ունենալ, որ միանգամից արդեն կդրվի քննարկման կամ քվեարկության։ Տեսեք, ջնշումը գնալով շատանում է, հայդատիկ հրասենյակ կամ ուրիշ կառույցներ կամ ընդհանրապես իրենք հայկական կողմը Հայկան համայնքի կողմից։ Համայնքի կողմից։ Այո, համայնքի կողմից։ Ուրիշ կառույցներ ասած, այսինքն միայն այդտեղի հաստատումը չէ, ուրիշ կառույցներ էլ որ աշխատում են, այդքան շատ չեն, բայց կան։ Բայց նաև նույն Մենենդեզ օրինակ, որ արդեն երկրորդ անգամն է ինքներ առաջարկում, ասում էր որ մինչև վերջ գնալու եմ այս անգամ։ Անընդհատ առաջարկում։ Այո, որովհետև նույն օրինակ այն առաջին դեմ եղողը Սենատում, որ նաև խոստովանեց, այսպես ասած, որ Սպիտակ տունն է իրեն ասել, հիմա շատ ուժեղ Թուրքիայի դեմ սանկցիաների եւ այլնի պատճառով Թուրքիան բաժելու բանաձև էլի առաջ է քշում։ Դրա համար էլ մտնոլորտն էլ այդպես է, որ Սպիտակ տունը կարող է տակտիկական բաներով այսօր չլինի, վաղը լինի, ցենց մտածել, բայց մեկը լինելու է, որտեղ մեկը երբ է լինելու։ 10 տարի հետո։ Ես կարծում եմ այս, այսինքն Սենատի մինչև երկրորդ տարվա նոյեմբեր դեկտեմբերը հաստատ կլինի։ Մինչև 1 տարվա Սենատը կճանաչի հայոց ցեղասպանության բանաձևը։ Սենատը որտեղի բանաձև, որը կճանաչի։ Սենատում չի եղել, չի ընդունվել երբեք բանաձև, որ ցեղասպանության ճանաչում արվի Սենատի կողմից։ Բայց ներկայացուցիչների պալատում արդեն եղել էր 75-84, 84-ից մինչև այս վերջինը 35 տարի 1-2 օրինակցում, այսպես ասած, որպես բարեփոխում, բյուջետային օրինակցերում, որպես բարեփոխում ներկայացված փոփոխություններ, որ ներկայացուցիչների պալատը որ դեկրել էր, բայց Սենատը երբեք չի որ դեկրել, հիմա Սենատն էլ
Եվ ինչ է դա տալու հայ դատին, հայոց ռազմական ճանաչմանը կամ հայկական հարցի Սա նախ նշանակելու է հայկական կողմի հաղթանակ, որովհետև եթե այդպես չլիներ, եւ մի հատ ապտակ նվազագույնը Թուրքիային, այդպես չլիներ, Սպիտակ տունը ներկայացուցիչների պալատում 35 տարի չէր փորձի Սպիտակ տունը մասով, որովհետև անգախ որ կուսակցության նախագահն էր, հանրապետական էր եղել, դեմոկրատ էր եղել, երկուսին էլ դեպքում դեմ եղել են, 35 տարի չի թողել, որ օրակարգ մտցվի, այդտեղ էլ այնպես չէր, որ մտցվում էր մերժվում էր. Ընդեղ էլ հասկանում էին, որ օրակարգը կա, որտեղ օրակարգի կա ընդունվելու է, սա նախ քաղաքական իմաստով հաղթանակը լինելու, միակ ևս, թիվ 1, թիվ 2, դա ամրապնդելու է Միացյալ Նահանգների կողմից ցեղասպանության ճանաչումը, որովհետև ինչպես ներկայացուցիչների պալատում բանաձևը, նաև այս բանաձևը, նույն բովանդակությունն համարյա, խոսում է ոչ թե նոր ճանաչման մասին, այլ խոսում է, որովհետև Միացյալ Նահանգները ճանաչել է, SSS բաները դիտանենք, այսինքն պետք է ոգեկոչենք պատճառջորեն, պետք է որ մեղսագից դառնանք ժխտումին եւ պետք է այդ մասին դասավանդենք կամ դասկերակենք գրտենք մեր հասարակության։ Սենատից հետո այս որովհետեւ օրինակից չես, ասա ընդամենը բանաձև է, բայց քաղաքական արժեք ունի, կարող է նախագահը էլի չի իր ուղերձում չօգտագործի, սենատում չհասնի քվեարկության նախագահը կարող է օգտագործի, բայց նախագահի օգտագործելը մի անգամ եւ չի նշանակում, որ հաջորդ անգամ էլի օգտագործի, օրինակ Ռեգանը ինքը ասել էր հայոց ցեղասպանություն, բայց էլի համաձայն չէր եղել, որ բանաձև ներկայացվի, դրա համար էլ ձև չկա Միացյալ Նահանգներում, որ մի հատ օրինակից նախագահին բարդատրի, որ այս մասին խոսած ժամանակը դես պիտի ասես, կարելի է դրա շուրջ դառնալ եւ այլ որոշ բաներ ասել, բայց ուղղակի պարտադրել Միացյալ Նահանգների նախագահին, որ պիտի ասի, չկա։ Նախագահը ասել մի անգամ, չի նշանակում, որ հաջորդ անգամ էլ պիտի ասի։ Դրա համար էլ պետք է մենք կարծում եմ ֆիքսենք, որ Միացյալ Նահանգները ճանաչել է, արդեն ճանաչած էր, հիմա բանացելն էլ է ասում, քանի որ ճանաչել էինք արդեն, հիմա պետք է որ այս բաները անենք կամ այս բանը չանենք։ Այսինքն հերթական, եթե սենատը իսկապես հաջողվի, որ այդ ընդունի այդ բանաձևը, դա ավելի կլինի Սպիտակ տան վրա, որ ինքն էլ ասի, նախագահն էլ ասի։ Պարոն Մանոյան, ներքաղաքական խնդիրների, մասնավորապես դաշնակցությանը վերաբերող խնդիրներին, ձեր կուսակցությունում… Եթե պատասխանեմ, միայն դրա համար պիտի պատասխանեմ, որ դաշնակցությանը վերաբերի, այլապես ներքին հարցերին շատ չեմ պատասխանում։ Արշալույսները խաղաղ չեն դաշնակցության, հատկապես երիտթևում, չէ՞։ Այդքան չի, բայց ասենք… Հա, հրապարակվեց ներքին շրջանառության ենթակա մի փաստաթուղթ, որտեղ Հրանտ Մարկարյանը ՀԴ… Ներքին շրջանառության փաստաթուղթ չէ, այդ մի քանի հոգի… Հա, մի քանի հոգի նամակներ է, ըստ իրենց ներքին շրջանառության համար, բայց պաստորեն ներքին հոգ չէ, չէ։ Հա, եւ դրան նախորդած միջոցառումների ժամանակ Հրանտ Մարկարյանը հայտարարել է կամ հորդորել է երիտասարդներին, որ պետք է պարտիզանական հարվածներ հասցնել իշխանին։ Հա, ես եթե զինանոց բառը կործած եմ, այդ կնշանակի, որ ես զենքով եկել եմ ստեղ։ Դե, իսկապես, այդ բաներից, նույնիսկ արդակցվածներից, կուսակցությունից մարդ կա, որ ինքը փորձեց բացատրել, որ այդ ճարաշահումը Բաբաջանյանի ասածը, որ ջոկատների մասին է, նախ այդպիսի բան չէ գրված։ Խոսքը ջոկատների մասին չէ, ուղղակի ուզում եմ հասկանալ ինչ է նշանակում պարտիզանական հարձակում ասել։ Դե, պարզ քաղաքականության մեջ չես կարող ասել, ասում եմ մեր զինանոցը, երբ որ մեր զինանոցը ասեմ, ինչ է նշանակում, զենք շալգեր եմ ես։ Համաձայն եմ, բայց այնուամենայնիվ, որքան էլ որ փոխաբերական իմաստ ունենք այս պարտիզանական հարձակում, բանից էլ իմ քայլական նախին դաշնակցականն էլ գա, որ բացատրել է, որ ինչ կարող է նշանակի։ Ձեր կարծիքով ինչ չեք, ինչ եք ցանկանում։ Իրեն հարցրեք, ինչ կարող է նշանակի։ Ում հարցնենք։ Հրանտ Մարկարյանին, եթե այդպես բանասել է, ես այդ ժողովին ներկա չեմ եղել, եղել եմ 10-15 րոպե, որ չեմ մասնակցել։ Ամեն դեպքում իշխանությունների արտահերտ ընտրություններ պարտադրելու մասին է խոսք եղել, ձեր օրակարգում կա նման, հա՞։ Ինչ դեր կարողանալին, բարձ։ Ինչու՞։ Ինչու՞ ոչ։ Իսկ ինչու՞ այո։ Ինչու՞ ոչ։ Չէ, կարծում որ մի փոքր տարաժամանակ է այն դեպքում, երբ որ մենք կարող ենք այսօր հաստատ ասել, որ այսօրվա հասարակության մեջ պատկերը ինչ էր, նույնն է, ինչ էր անցած դարվա դեկտեմբերին ընդրություններով արտահայտված։ Նույնը, չէ՞։ Կարծում եք նույնն է։ Ձեր կարծիքով դրա համար է վարչապետը այսքան իրարանցում ցայտ տոնի մեջ, ա որ ռեյտինգը իջնում է, դրա համար ամեն օր պետք է նոր ցերբակալություն անի։ Ամեն օրում է ձերբակալվել, ոչ։ Ոնց որ հերթապար կամաց կամաց անում է, դու անեմ ձեր բաց, չի ասում ձեր բակալություն թող չանեմ, բայց
դա ոչ թե քաղաքական հաշվարկներով, որ հիմա ռեյտինգի իջավ, ռեյտինգը բարձրացնելու համար մեկին բռնենք։ Եթե ձեր կարծիքով առաջկայում 1-2 ամսվա ընթացքում արդեն չկա դից որոշում, ես իմ կարծիքն եմ տալիս, ինձ է կարծում, ես կարծիքս եմ տալիս, որ դից որոշում չկա։ Ինչպեսի որոշում։ Արտահերտ ընտրությունների, բայց դե չի կարելի անել, չի կարելի անել։ Դուք չեք բարձրացնելու արտահերտ ընտրությունների հարցի իշխանությունը։ Կարող ենք բարձրացնենք, բայց այսօր չկա դից որոշում, որ դից բարձրացնենք։ Եթե եմ ասում, ես բայց իմ կարծիքն եմ տալիս, ինձ հարցեցիք, ես իմ կարծիքը տվեցի, որ շատ բարձ հիմնավորում, որ եթե արտահերտ ընտրությունները եղան այն պատճառով, որ չէին արտահայտ 2017-ի իրավիճակը, կարելի է վիճել, որ այսօր, վաղը, 5 ամիս վեջ, 3 տարի վեջ, նախկան 5-4 տարին հասնենք, էլի չարտահայտեն ու նորից լինի արտահերտ ընտրություն։ Իսկ հիմա ձեր կարծիքով շատ է տարբերությունը դեկտեմբերի անցած տարվա դեկտեմբերյան արտահերտ ընտրություններին, իշխանությունների վարկանիշի այդ միջև։ Բավականի, ես գիտեմ միայն ընդամենը հուլիսի հրապարակին կատարված, բայց ավելի ուշ հրապարակված Միացյալ Նահանգների Հանրապետական ինստիտուտի հարցախույզերը, որտեղ բավական հստակ ավելի պակաս էր և վարչապետինը… Ամեն դեպքում առաջատարային։ Անշուշտ է, հիմա էլ կարող առաջատարային, ես չեմ ասում, որ հիմա փոքրամասնություն է, բայց քաղաքական թաշտը, իրականությունը այսօրվա իրական պատկերը չներկայացնում, ինչ որ կա հասկանալի ժողովուրդ։ Դա ասում են ինչ որտեղ նաև օբյեկտիվ է, որտեղ ցանկացած քաղաքական ուժ իշխանության գալուց հետո։ Բայց հիմնավորումը 2018-ի դեկտեմբերի արտահերտ ընտրություններին դա էր, որ հիմա չի ներկայացնում, հակառակ որ էլի ուներ ինքը մեծամասնին։ Ազգային ժողովում այդպես չէ, որ չունեցավ մեծամասնին։ Գործող իշխանությունը։ Հա, այս ժամանակ։ Ովքեր էին դաշնակցությունը։ Նաև դաշնակցությունը։ Նաև դաշնակցությունը սատարում էր կոալիցիայի մասկազմում, գրեթե կոալիցիայի ազգային համակարգում։ Ինչ գոնե հոկտեմբեր, որ ինքը դրեց արտահերտ ընտրությունների արդ, առանց խորհրդակցելու իր կոալիցիայի անդամների հետ։ Ինքը գնաց հանրապետականի հետ բանակցեց Փաշինյանը, նախքան Բարգավաճի և դաշնակցության հետ բանակցելու, որ արտահերտը երբանենք։ Դուք վիրավորվեցիք։ Ոչ միայն վիրավորվեցինք, նաև քաղաքական օրենքը սխալ էր։ Բայց այդպես է, չէ՞, որ կամ այն կոալիցիայի անդամ, թե մին եղանա, որ քո հետ չեն գնացել։ Ու չես դրել, եթե կոալիցիայի կոալիցիայի անդամ։ Պարմանոյան, դաշնակցականները պահանջում են կրթության, գիտության, սպորտի և մշակութային… Դաշնակցական երիտասարդների, առաջ երիտասարդական թևի մասին խոսում ենք… Այո, բայց այնպես չի, որ դուք չեք պաշտպանում ձեր երիտասարդների կամ… Ըստ երևույթին դուք եք դաշնակցության գերագույն մարմինը կամ բյուրոն որոշել… Ավելևս բյուրոն, չէ… Լավ, հայաստանյան ներկայացությունը գերագույն մարմինը ըստ երևույթին որոշել ներքին կարգով և այդ հարցը առաջադրել երիտասարդական միությանը, որպեսզի նրանք… Այդպես չի, իրերի ընթացքը այնպես է, որ երիտասարդներն ինքնուրույն են որոշել։ Այո, ինքնը… Եվ դուք դրանից տեղյակ չեք եղել նախապես։ Ով… Գերագույն… Բյուրոն հաստատելու հարց չի ունեցել։ Բյուրոն չէ, գերագույն մարմինը։ Հրավ, ես գերագույն մարմին չեմ ներկայացնում սկսեմ տեղից, բայց գերագույն մարմինը համաձայն է եղել կամ չի արգելել։ Այդ կան, բայց ոչ թե ինքնը նախաձեռնել երիտասարդներին ասել ես արեք։ Երիտասարդները իրենք են որ նախաձեռնելու։ Առաջարկը երիտասարդ Նիկոլ Ավալյանը համաձայն չի եղել եւ այդպեսով հակասում է։ Ոչ թե Նիկոլ Ավալյանը ամբողջ դեպքում համաձայն չի եղել։ Մոտավորապես 70% մասին։ Չէ, չէ, վարչությունը համաձայն չի եղել։ Ահա։ Եվ փորձերեն չեն դարձվել, բայց դրանից առաջ արդեն երևում է, որ ինչ որ գործընթացներ եղել են, հիմա ճիշտ ինչը ինչի հետ կապունի։ Եվ տենց որ Նիկոլ Ավալյանը փորձում է, այսպես ասած, մեկուսանա կուսակցությունից եւ այլն, կարծես թե գարձեք թե, բայց դա ոչ թե եղել է բոլոր անդամների մասնակցությամբ եւ համացանությամբ, այլ որվա վարչության եւ դրա համար էլ ըստ երևույթին դաշնակցությունում որոշում է կայացվել, որպեսզի վարչությունը Նիկոլ Ավալյանի, ես օրինակ դամ ծեր մարզից, ծեր դաշտից, բոլորից, որ հասկանա, Bloomberg-ի դերը, Bloomberg-ը տեխնազույ է այսօր, Ամերիկայի նախագահական տեխնազույ։ Bloomberg-ի խմբակրական ղեկավարությունը, Bloomberg լրատու գործակալության, տարածել է տեղեկություն, որ մեր տիրոջը սեփականատերն է, մասին կամ իր գործունեության մասին հետաքննություն չեք անելու, վերջակետ, ով որանի դուրս կտրվի, կվերջանա։ Սա ընդհանրապես լրատու գործակալություն է, մենք կուսակցություն ենք, դա միայն ամերիկյան քաղաքական համակարգի մեջ, որտեղ իրենցը երկ կուսակցական է, բազմակուսակցական չէ փաստորեն, այնպես չէ, որ 40 ուսակցություն, քանի որ կա 40-ն էլ կարողանա մասնակցել, երկ ուսակցական է, դա ուրիշ համակարգ է։
բայց ցանկացած ուրիշ կուսակցության մեջ կա կարգապահություն ասվածը, մեր մեջ առավել եւս։ Դրա համար էլ երբ որ չես ենթարկվիր մեծամասնության որոշումն, պարզ է եւ գսկսիս հագարակ քայլեր առնել, խափանարար քայլեր առնել, հրաբարակել եւ հետեւանք կունենա դա։ Ինչպես այդ հետևանքը եղավ Աղվան Վարդանյանի դեպքում, երբ որ Նիկոլ Փաշինյանին ընտրելու ժամանակ ինքը ասաց, որ չեմ կարող կողմ քվեարկել, միջդեռ տաշնակցություն խմբակցությունը կողմ քվեարկեց։ Այո, դա որոշումը էր։ Այո, բայց շատ կար ժամանակ հետո տաշնակցությունը ինքը եկավ նույն Աղվան Վարդանյանի։ Կարևոր չէ դա։ Դա չի հարցը։ Այդ պահին որոշում կար, պետք է այդ որոշումը գործադրվեր։ Անկախ նրանից Աղվան Վարդանյանն իր որոշումներում ճիշտ էր կամ դաշնակցությունը կգնար նրա կարծիքին։ Ճիշտ է, սխալի հարց չէ, որոշումը կա, որոշումը գործադրվի։ Աղվան Վարդանյանն է, թե ուրիշներ ով որ լիներ, չեր ուզում գոմքը վերգել, թող գնար դուն քներ, չմասնակցեր, բայց չասեր, որ հագարակ որ մերոնք սենց եմ որոշել, ես սենց եմ անել։ Տես, երբ որ արդեն հրաբարական ասես, արդեն խնդիր ունի։ Աղվան Վարդանյան այն ժամանակ ավելի ամեն դեպքում այն տեսակետ արտահայտեց, որը շատ նման էր հանրապետական կուսակցության տեսակետին եւ ոչ թե ժամանակին դաշնակցության տեսակետին։ Նա հանրապետականի ազդեցությունը, որ ասում եք վերջի դաշնակցությունը փոխեց, դաշնակցության տեսակետը չփոխել այդ հարցում։ Երբեք չի ասել սխալ արեցինք, որ Լևոն Նիկոլին պաշտպանեց։ Օ, իհարկե չի ասել սխալ արեցինք, բայց հիմա քննադատում է, որը կարծեք թե այո, այս ժամանակ էլ կարող ենք քննադատել, այսինքն խնդիր չէ, որ մենք կոալիցիայի մեջ ենք, ուրեմն չենք քննադատել ու հանրապետականի հետ ուրիշների հետ էլ կոալիցիայի մեջ եղա ժամանակ, երբ որ տեսել ենք, որ ձև չկա, օրինակ հանրապետականի հետ կար կոալիցիոն խորհուրդ։ Եթե կոալիցիոն խորհուրդում խորհուրդը չկումարվեր, ասենք, եւ արիք չունենա երդ ու կոգարձիկը տալու, եմ միտեղ պիտ ասես, տենց չի, որ որովետ է կոալիցիա մտել ես, պիտի կլես վերջոնց, եվ եղել են տենց պաներ, այդպես չի, որ չի եղել, մենք կոալիցիայի մեջ եղած ժամանակ միայն լրել ենք, այդպես չի։ Դուք հանրապետականի հետ կոալիցիա պարբերաբար է կոալիցիաների մեջ մտել, երբ որ չեք եղել կոալիցիայում, այլ ինչ-որ նախարարների հրաժարական պահանջել եք, այդվում նաև արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի։ Նաև 2001 թվականին Վարդան Օսկանյանը։ Այո, ավելի վաղ։ Երբ որ էին կոալիցիա։ Երբ որ էին կոալիցիա։ Եվ երկու դեպքում էլ ձեր այդ պահանջները հաջողությամբ չեն պսակվել, ինչպես ըստ երևույթին այդպես կլինի նաև Արայիկ Հարությունյանի դեպքում։ Կարող։ Դա ինչպիսի մարտավարություն է, զուտ, ասենք, հնչեղ լինելու իրադարձությունների դուրս չմնալու։ Ցույց կտաս ըստ քեզ, որ վիճակից, իրավիճակից երկը որն է, ով որ լիազորված է այդ լուծումը տալու, կամ կտա, կամ չտա, այդ դրանից հետո, բայց քաղաքական ուժ է, իվերջո, այնպես չի, որ որովհետև չարեց, ուրեմն ես նեղացա, գնացին իմ անգինը նստեցի, լռեցի։ Չէ, ես ուղղությունը ցույց տվեցի, եղավ, չեղավ, գնայինք, մի մանգանենք։ Արայք Հարությունյան, բայց այդպես չի, որ քանի որ ես տվեցի, եթե չարվեց, ուրեմն ես նեղացա, քաղաքական դաշտից կհեռանամ, ընդհակառակ։ Արայք Հարությունյանը պատասխանեց դաշնակցյանը, որ ձեր բերած արկղերը կլցնի քրեական գործերով եւ հետ կուղարկի, որովհետեւ Արայք Հարությունյանի այդ ասածների մեջ եկեք չմտնենք, որտեւ Արայք Հարությունյանը չեմներ, օհա, լավ, չասեմ Ալիքի անունը մրցակից, չէ, հերուստ Ալիքի մեկ արդ հարցազրույցում ասես, որ ես չէի ասում, որ իրենք են հանցագործները, այլ իրենց օրով եղել է հանցագործ, ինչպես այսօր իր օրով եղավ հանցագործություն։ Կամ առնվազն մեղատրանք, ինչպես։ Իր տեղակալին։ Այո, առնվազն մեղատրանք, դեր գանխավան ամերության գանխավարկած բան չանենք, բայց ինքը փորձեց սրբակրել, ասելով, որ ես չի ասում, որ իրենք են ինչ-որ խախտում արել եւ այլն, բայց իրենց օրով եղել է։ Բայց ամեն դեպքում այդ արգղերը հետ չեն եկել։ Սպասում եք։ Չէ։ Մտահոգություն չունեք, որ այդ արգղերի մեջ կլինեն այնպիսի ցանրակշիռ մեղադրանքներ, որը եթե մինչև հիմա այդ ցանրակշիռ մեղադրանքները եթե գային եւ չեն բացահայտել, դա արդեն իրենց կողմից մեղսակցություն է։ Ինչի՞ չեմ։ Եթե կա, ինչի՞ չեմ բացահայտել մինչև հիմա։ Իսկ եթե պիտի սարկեն, ա կարող են միշտ էլ սարկեն։ Միշտ կարելի է սարկել, մեղադրել, մտնոլորտ ստեղծել, վերջնը թադական գործ գլնի, ասի որ հա ամեղ է, բայց արդեն վնասը հասցրել։ Բայց բարձ է, չէ՞, մեջտեն է, մեր ես տարուցավել է, իշխանություն են, եթե կար ինչ-որ բան, թող ներգրավեցնի, մինչև այն չի ներգրավել։ Շնորհակալություն, պարոն Մանոյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր Հայ Հեղափոխական Դաշնակցություն Կուսակցության Հայդատի և Քաղաքական Հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրոն Մանոյանը։